Բարի օր, ուղիղ եթերում Ազատություն TV-ի լուրերի թողարկումն է։ Հայտնաբերվել է 2003-ից 2008 թվականներին Հայաստանի ոստիկանապետի պաշտոնը զբաղեցրած Հայկ Հարությունյանի դին գլխի շրջանում հրազենային վնասվածքով։ Ոստիկանության նախնական վարկածով տեղի ունեցած ինքնասպանություն է։ 2008-ի ողբերգական իրադարձությունների ժամանակ ոստիկանապետ աշխատած Հարությունյանը մարտի 1-ի գործով անցնում էր որպես վկայ։ Քննչական կոմիտեից հայտնում են, որ հարուցվել է քրգործ սպառնալիքի դաժան վերաբերմունքի ճանապարհով անձին անուղղակի դիտավորությամբ ինքնասպանության կամ ինքնասպանության փորձի հասցնելու հոդվածով։ Դեպքի վայրում հայտնաբերվել է հրազեն և պարկուճ։ Նոր տեղեկություններ ստանալուն պես անմիջապես կհաղորդենք, հետևեք Ազատություն TV-ի աշխատանքին։ Հարությունյանի ինքնասպանության վերաբերյալ հնչող հարցերին շրջանառվող վարկածներին ի պատասխան խորհրդարանի պատգամավորները խնդրում են սպասել նախաքննության արդյունքներին։ Ես նույնպես առավոտյան ծանոթացա հայելի եմ կայքում տեղադրված նյութի մանրամասներին և կարծում եմ, որ ոստիկանությունը նաև պետք է հրավիրի տվյալ անձանց, ովքեր հրապարակել են այդ տեղեկատվությունը և պարզի, թե որտեղից նրանց այդ տեղեկատվությունը և դրա հավաստի լինելու մասին հանգամանքները հրապարակվեն։ Այնպես որ, գիտեք, ես չեմ բնականաբար, դեռ կարծում եմ պետք է իրականացվի քննություն և քննության ընթացքը ցույց կտա, դա ինքնասպանություն է եղել, թե ինքնասպանություն չի եղել, որը մեկս այս պահին չեմ կարող որևէ բան պնդել կամ նույնիսկ ենթադրել։ Այն, որ չափազանց գայուն թեմա է հաշվի առնելով կարգավիճակը և հաշվի առնելով ներգրավածությունը որոշակի գործերին, չափազանց զգայուն թեմա է և կարծում եմ, որ ցանկացած չճշտված տեղեկատվություն հրապարակելուց մենք պետք է զերծ մնանք այս պահին, իսկ եթե հրապարակումներ կան, որոնք եթե կան հրապարակումներ, ապա դրանք անպայմաններ պետք է քննվեն և ճշտվեն։ Այսինքն պետք է հստակեցվի իսկապես նման անձ կա, ով որ նման հայտարարություն է արել մարտի 1-ի առնչության և գիտեք, ինձ համար անկեղծ ասած, ես չեմ պատկերացնում մի իրավիճակ, երբ ես նյութին ծանոթացա, ինձ համար անհասկանալի, ես չեմ պատկերացնում մի իրավիճակ, երբ մենք պնդում ենք կամ ինչ-որ մեկը պնդում է, որ տեղի է ունեցել ինքնասպանություն, և այդ ինքնասպանությունը տեղի է ունեցել ինչ-որ անձանց, եթե չեմ սխալվում, նշված էր ոչ թե մեկ անձ, այլ մի քանի անձինք, ինչ-որ անձանց ներկայացավ կամ թեկուզ մեկ անձի ներկայացավ, և դա և ինքնասպանությունը տեղի է ունենում և չի կանխվում, չգիտեմ, ինձ համար շատ անհասկանալի ինչ-որ դրվագներ կային, այնուամենայնիվ պետք է այս հարցը իհարկե ճշտվի և իրավապահ մարմինները անմիջապես պետք է վերահսկողության տակ վերցնեն ամբողջ պրոցեսը։ Պարոն Կարապետյան, այսօր տեղեկություն ստացվեց, որ ըստ ոստիկանության ինքնասպանություն է գործել նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանը, և արդեն մամուլում որոշակի տեղեկությունների հայտ եկան, որ սա գուցե կապված կարող է լինել մարտի 1-ի գործի հետ, թեև քննչական կոմիտեն հերքում է այդ կապը։ Դուք ինչպես եք սա գնահատում, և հնարավոր է սա որոշակի ներքաղաքական զարգացումների հետ կապ ունենալ։ Տեսեք, տեղ ունեցել սպանություն, ընդհանում է նախաքննություն, հիմա որևէ գնահատական տալ ես չէի ցանկանա, և նաև օգտվելով արդից կոշկանի լրատվամիջոցներին ավելի զուսպ լինել գնահատական։ Սպանություն, թե ինքնասպանություն։ Այս պահին քննարկվում է ինքնասպանություն, այսինքն, բայց չեմ կարծում, որ որևէ տարբերակ բացառել, իհարկե, նախաքննությունը ցույց կտա, ինչ է տեղի ունեցել, և այն մամուլում տարածող են, կարծում եմ, լուրերը, որոնք սենսացիա ապահովելու նպատակում են, նրանք անթույլատրելի են, ամեն դեպքում տեղի ունեցել կամ ինքնասպանություն, կամ սպանություն, իհարկե նախաքննությունը կպարզի։ Կարո՞ղ է սա որոշակի կապ ունենալ ինչ-որ ներքաղաքական զարգացումների հետ։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության նախկին ոստիկանապետն է, որը եղել է ոստիկանապետ երկրի համար շատ կարևոր իրադարձությունների փուլում, որևէ բան բացառել այս պահին ես ուղղակի իրավունք չունեմ որպես նաև պաշտպանության անձնի ժողովրդի։ Նախաքննությունը վստահ եմ կտա բոլոր հարցերի պատասխանը։ Հայկ Հարությունյանը ենթադրյալ ինքնասպանության ժամանակ գտնվել է Բջնի գյուղի իր առանձնատանը, որի հարակից տարածքում այժմ գտնվում է իմ գործընկերն Էռա Բուլղադարյանը, նրա հետ այժմ մենք ուղիղ կապ կհաստատենք։
Նայրա, խնդրում եմ հայտնել, ինչ է կատարվում այդ պահին Բջնիում։ Նանե, ասեմ, որ առանձնատունը դռները փակ էին, ոչ ոք տարածքում չկար, անգամ տարածքում չէին օրինակ քնչական գործողություն իրականացնելու համար, այնտեղ ենթադրվում էր, որ պետք է իրավապահներ լինեին։ Ամեն դեպքում 4 կողմը լուր էր, քանի որ նշեմ, որ առանձնատունը գտնվում է ոչ թե հենց գյուղի կենտրոնական հատվածում, այլ ծայրամասում, գրեթե գյուղից դուրս, և շուրջը որևէ այլ տներ բացառության մեկ տան չկա։ Նշեմ, որ գյուղում անսպասելի է այս դեպքը, ճիշտ է, մեզ հետ զրույցներում Բջնի բնակիչները, որոնք ծանոթ են, ճանաչում են Հայկ Հարությունյանին, խուսափում են նշել, թե արդյոք սա ինքնասպանություն է կամ արդյոք ինքնասպանություն չէ, ամեն դեպքում նրանցից ոմանք հատկապես, օրինակ Բջնի գյուղի 20 տարուց ավել գյուղապետը նշում է, որ իր համար սա մեծ ցավ է, նշում է, որ շատ զարմացած է, քանի որ ասում է, որ նա միշտ հավասարակշռված մարդ է եղել և զարմանում է, թե ինչպես կարող էր գնալ այդ քայլին, ամեն դեպքում այստեղ որևէ մեկը, ինչպես որ առավոտյան մամուլում լուրեր են շրջանառվում, թե հնարավոր է այս դեպքը առնչություն ունի մարտի 1-ի գործի հետ, Բջնի բնակիչները որևէ բան չեն լսել և անգամ այս հարցի շուրջ տեսակետ էլ չեն հայտնում։ Այժմ առաջարկում եմ դիտել մեր հարցազրույցները գյուղի ներկայացուցիչի և այն անձանց հետ, որոնք ժամանակ առ ժամանակ հանդիպել են Հայկ Հարությունյանին, որոշ առումով շփվել, նշեմ, որ նա այստեղ մշտապես չէր բնակվում, սա իր առանձնատունն էր, որտեղ, ինչպես գյուղապետն է նշում, թռչուններ էր պահում, ծառեր էր աճեցնում և վայելում էր, այսպես ասած, իր կյանքը։ Նախ Հայկ Հարությունյանը, ես իմ աշխատած տարիների ընթացքում այդ կարծի պետական մտածող մարդ չեմ տեսել, որ այդ կարծի պետական մտածողություն ունի, ոչ մի անգամ գործից դուրս գալուց հետո էլ բան, ոչ մի անգամ ինքը չի դադարի ասի այն միտքը, որ մենք պատերազմող երկիր ենք, մենք այդ մենք պատերազմի մեջ, մենք դե համախմբված լինենք, մենք դե համախմբենք մեր երկրի ղեկավարի շուրջ, որովհետև ցանկացած պահ մենք ունենք արտաքին լուրջ թշնամի կողնել Թուրքիան, բացի Ադրբեջանը, և մենք պետք է պատրաստենք ամեն րոպե, որ կարողանանք մեր երկրի սահմանները պաշտպանենք։ Եվ չեղավ մի անգամ, ես ասենք 2008 թվականից, երբ որ գործից դուրս է եկել արտադրողը, չեմ լսել մի անգամ, որ ինքը ուրիշ ձևի, ասենք, ընդդիմություն կամ գործիքան, այդպես բան չէ։ Եղել է մի բան, մենք ունենանք պետական մտածողություն։ 30 տարվա էստեղ 21 այսինքն գործով անգամ առնչվել ենք իր հետ, գործով էլ ենք առնչվել, բազմաթիվ անգամ եղել է դիմել ենք մեր մանկապարտեզի ջյուղին օգնելու, ինչ որ խնդիրներ ենք ունեցել, դիմել ենք, օգնել է, ես չէ պատճաստեմ, բժի ջյուղում էլ մի մարդ, մի բնակիչ, որ հարկյան հայտի մասին բացական վառ արտահայտել, անակնկալ ձեզ համար անսպասելի չէ, նույնիսկ անակնկալ, որ անակնկալը շատ փափուկ ասված, ինչեմ ես էլ չեմ հասկանում, որ սենց բան եղել է, որտեղ Հայկ Հարությունյանը շատ կշրադատված, հավասարը կշրված, շատ լուրջ, շատ լավ, նախ շատ լավ ընտանիքի հայր էր, երեխեքի ամուսին, և շատ լավ մարդ էր առասարակին, շատ լավ մարդ էր, սաղսել հասկանում ենք, որտեղ ես դիկա ես քայլի ստիզմը աղբյուրները սաղսել, ասկան մենք եթենքա, որտեղ նիկա, բայց չեմ պատյասը, որ ինքը կգնետ կալին, նախ ինքը շատ նաև, ոնց ասեմ, թույլ տղա չէր, պինտ տղա էր ինքը, շատ պինտ տղա էր, ես չեմ պատյասը, որ կարող ինքը գնարես կալին, ատե գնալու նշանակմա անենց իմքեր են եղե, որ ինքը գնացել է դեղ։ Ինչ եք լսել, երբ իմացաք, շուշուտ է գալիս գյուղ, շուշուտ չէր գալիս, գիտեք, որ ինքը բժնեցի չի։ Բժնեցի չի, բայց տեղ տուն ունի, ապրում էր, եթե գալում էր։ Ապրում էր, թե դա չա էր ուղակի։ Այդե, ընդեմ էր ապրում էր, ընդեմ էր գալում էր, թմեր, ինչ իմանանք։ Ինչ եք լսել դեպք հետ կապել։ � Այդ դուք ինչ եք մտածում, ինքը 2008-ին եղել է Հայաստանի ոստիկանապետը մարտի 1-ի այդ ժամանակ։ Այդ
տարի մեջ է Ռուսաստանից։ Նկատի ունեմ, ինչ եք մտածում, ինչի այդ քայլին գնացած կլիներ։ Չեմ կարասեմ, չգիտեմ, չեմ ճանաչում։ Երբևէ տեսել եք իրեն գնում։ Համեջնայով ասելուց տեսել եք։ Հաճախ եք գալիս։ Լերա տեսել եմ, լերա չեմ ասել, ինչ իմանամ։ Իսկ լսել եք ում հետ ա եղել տանը, կարծեմ ընտանիքի հետ չի եղել։ Չեմ կարա։ Չգիտեմ, չի բանա չի։ Ես դա չեմ լսել, նոր իմանում եմ, որ տես բանալ է, բայց նոր եմ լսել։ Տեսել եք իրեն երբևէ գյուղում։ Ես որ սուտ չասեմ, չեմ տեսել, չեմ տեսել։ Ինչ եք մտածում, ինչու է նման քայլի գնացել։ Ինքը մարտի 1-ի գործով հիմա որ քննվում է, այդ գործով կարևոր վկա է։ Այդ ես չեմ կարա արդեն, հաս, մեզ ինչ է։ Ով ալ է, ով չիլ է, բայց մի որտենց բան ալ է, իրևը գիտա, իրև աստված։ Քնչական կոմիտեն նոր մանրամասներ է հայտնում Հայկ Հարությունյանի ինքնասպանության վերաբերյալ։ Մասնավորապես, որ քննությամբ տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ նախկին ոստիկանապետը դեպքին նախորդող ժամանակահատվածում օգտագործել է զգալի քանակությամբ ալկոհոլ։ Նախաքննության ընթացքում կատարվել են մի շարք քնչական գործողություններ, դեպքի վայրի զննություն, որի ժամանակ, ինչպես նշեցինք, հայտնաբերվել է դիակի կողքին ընկած այն ատրճանակ և պարկուճ, հարցաքննվել են նաև վկաներ, քրեական գործով էական նշանակություն ունեցող հանգամանքներ պարզելու համար նշանակվել են մի շարք փորձաքննություններ։ Շարունակեմ թողարկում այլ թեմաների մասին։ Հրաժարական է ներկայացրել Վայոց ձորի մարզպետ Տրթած Սարգսյանը անցյալ շաբաթ Եղեգնա ձորի շենքերից մեկի բակում տեղի ունեցած միջադեպից հետո։ Ըստ իրավապահների, մարզպետի օգնականը ծանր մարմնական վնասվածքներ է հասցրել Պաշտպանության նախարարության մի սպայի վիճաբանության ժամանակ։ Հարություն Գրիգորյանին մեղադրանք է առաջադրվել, իսկ միջադեպին մարզպետ Տրթած Սարգսյանի մասնակցությունը ստուգելու նպատակով արգրավել են տարածքում առկա տեսախցիկները։ Հրաժարական ներկայացրած մարզպետը վստահեցնում է, միջադեպի ժամանակ տանն է եղել և նախաքննություն իրականացնող մարմնին էլ ներկայացրել է հիմնավորող ապացույցներ։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանը նշել է, որ ցավով է հետևել ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնից ազատված Արթուր Վանեցյանի հայտարարություններին։ Ավինյանի կարծիքով պետական պաշտոնյան հեռանալուց հետո անգամ չպետք է նման հայտարարություններ անի։ Նախկինում ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչության պետի տեղակալ աշխատած Վանեցյանը, որ հեղափոխությունից հետո դարձավ ծառայության տնօրեն, պաշտոնից հեռացվելուց հետո աղմկահարույց հայտարարություն արեց, ինչին հաջորդեց վարչապետ Փաշինյանի կոշտ արձագանքը։ Արդեն այս արձագանքից հետո Վանեցյանի տված հարցազրույցը էլ ավելի զարմացրեց քաղաքական շրջանակներին և շատերի կողմից քննադատության առարկա դարձավ։ Վանեցյանը մասնավորապես գրել էր, թե իր հրաժարականից հետո վարչապետը դեռ շարունակում է մարտ ուղարկել իր մոտ խնդրանքով որոշ ժամանակ լրի, որպեսզի իրավիճակը հանդարտվի, բայց հիմա տեսնում է, որ Փաշինյանը հերթական անգամ խախտում է պայմանավորվածությունները և հանդես գալիս անհասկանալի ըստեյության ոչ մի բանի մասին պոպուլիստական հայտարարություններով։ Պատկերացնում եք, եթե հանկարծ ես սկսեմ խոսել առանց հետևանքների մասին մտածելու, գրել էր նախկին ԱԱՀ-ի տնօրենը։ Ես կարող եմ ուղղակի հղում անել պարոն վարչապետի հնչեցրած գնահատականներին և կարծում եմ այդտեղ ես անձամբ ես իմ լիազորություններից ելնելով ավելացնելու որևէ բան չունեմ։ Չեք կարող մեկնաբանել, ինչ պայմանավորվածությունների մասին է խոսում նախկին ԱԱՀ-ի պետը։ Անկեղծ ասած, չեմ կարող մեկնաբանել, ինչ պայմանավորվածությունների մասին է խոսում նախկին ԱԱՀ-ի ղեկավարը։ Կարող եմ ասել, որ ուղղակի ցավով եմ հետևում պարոն Վանեցյանի հայտարարությունների շարքին և կարծում եմ, որ պետական պաշտոնյան իր պաշտոնից հեռացումից հետո նույնիսկ
չպետք է նման ձևով հեռանա եւ նման հայտարարություններ անի, իրապես ցավով եմ հետևում։ Պաշտոնանկությունից հետո նմանատիպ հայտարարությունները ոչ միայն սպային, այլև շարքայինին պատիվ չեն կարող բերել։ Նմանատիպ ձևով հեռացումը ուղղակիորեն ինձ համար անհասկանալի է եւ անընդունելի։ Ճանաչելով անձամբ վարչապետին, ես կարող եմ ասել, որ պարոն վարչապետը երբեք նմանատիպ մեթոդներով չի առաջնորդվել, նա չի կարող մարդիկ ուղարկի որևէ մեկի մոտ, որ որևէ մեկին լրացնի։ Դա իր մեթոդը չի, դա իր գործելաոճը չի։ Ես չգիտեմ պարոն Վանեցյանը ինչի մասին է խոսում, այնուամենայնիվ 2018 թվականի Թավշյա հեղափոխության ընթացքում կատարված բոլոր երևույթները եղել են բոլորի աչքի առաջ, եղել են թափանցիկ, որևէ ստվերային գործարք չի եղել եւ չէր կարող լինել։ Շարունակվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ նրա պատվիրակության աշխատանքային այցը Միացյալ Նահանգներ։ Նահանգներ այցի երկրորդ օրը Փաշինյանը մասնակցել է տնտեսական համաժողովի, այցելել Սան Խոսեի Սիլիկոնյան հովիտ, հանդիպել գործարարների հետ, անգամ Սիլիկոնյան հովտում չի շրջանցվել ամուսարի թեման, երբ ներկա հայերից մեկն ասել է, որ Հայաստանի նոր հանք պետք չէ։ Միացյալ Նահանգներ այցի երկրորդ օրը վարչապետ Նիկոլ Փաշինյանը սկսեց Լոս Անջելեսում անցկացվող տնտեսական համաժողովից։ Լոս Անջելես Հայաստան համաժողովին մասնակցում էին մոտ 300 տեղացի գործարարներ, Կալիֆոռնիա նահանգը ներկայացնող բիզնեսմեններ, որոնց Հայաստանի ղեկավարը պատմեց Հայաստանի ներդրումային միջավայրի մասին, ասաց, որ իշխանապողությունից հետո հիմա էլ տնտեսական հեղափոխություն է ծրագրել։ Նիկոլ Փաշինյանը ներկայացնում էր Հայաստանի տնտեսության գերակա ուղղությունները, տեղեկատվական տեխնոլոգիաներ, գյուղատնտեսություն, զբոսաշրջություն։ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ իր քաղաքականության առանցքում կոռուպցիայի եւ մենաշնորների բացառումն է։ Economic revolution can be based on only on fair and just institutions. Տնտեսական հեղափոխությունը կարող է հիմնված լինել միայն արդար ինստիտուտների, հավասար միջավայրի եւ բոլորի հանդեպ անաչառ վերաբերմունքի վրա։ Դա նշանակում է, որ կառավարությունն ասում է ոչ կոռուպցիային, ոչ մենաշնորներին, որպեսզի խրախուսի մեր ժողովրդի ստեղծագործ ձիրքն ու տաղանդը եւ հայկական տնտեսությունը մրցունակ դասնի ինչպես տարածաշրջանում, այնպես էլ աշխարհում։ In the world. Արդեն օրվա երկրորդ կեսին վարչապետը Լոս Անջելեսից ժամանեց Սան Խոսե աշխարհահռչակ Սիլիկոնյան հովիտ, որտեղ տեղակայված են մի շարք հանրահայտ ընկերություններ, տեղեկատվական տեխնոլոգիաները ներկայացնող ընկերություններ, կորպորացիաներ, եւ ինչպես հայտնի է, նաեւ այստեղ բազմաթիվ հայեր են աշխատում, հիմնականում վերջին տարիներին Հայաստանից այստեղ եկած տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետներ, որոնց հետ վարչապետը մոտ 1 ժամանոց հանդիպում անցկացրեց, պատասխանեց նրանց հարցերին, եւ իհարկե այս հանդիպմանը եւս չշրջանցվեց ամուսարի հարցը։ Prime Minister of Armenia, His Excellency Nikol Pashinyan. Yes, mi zamanum em mer jogorke tatkutsyan vera vor kala gar silikon banum silikonayin hovtum yezrakatsnen vor mez hank petk chi մի երկրում, որը ամբողջ քաղաքակրթությունը կառուցվելա առաջին երկրին հանքի վրա, հասկանում եք, Ամերիկայի Միացյալ Նահանգների պատմությունը հանքերի պատմությունն է, որտեղ մարդիկ էստեղ եկել են ոսկու տենդուի հետևից, հետո եկել են պղնձի հետևից, հետո եկել են արծուխի հետևից, հետո եկել են նաֆտի հետևից, հետո եկել են գազի հետևից, եւ ձեր եզրակացությունը Միացյալ Նահանգներում էլ է պնդում, որ հանք պետք չի։ Դուք ասում եք, որ Հայաստանը պետք է դա լինի ագրարային երկիր, որտեղ միշտ պետք է դաշտերում մայեն ոչխարներ, մենք էլ փափախով ծառեր պետք է նստացի։ Մենք հիմա ես ընդհանուր ծավալի մասին վերաբերում ամուսարի հանքին, գիտեք ժողովրդան, նույն հարցը ունի նույն պատասխանը։ Մենք մինչև վերջ պետք է ազնիվ լինենք այդ հանքի հետ կապված, եւ հայ հանրության հետ,
և միջազգային հանրության հետ։ Սա շատ կարևոր արձանագրում է, և իմ արձանագրումը հետևյալն է, եթե այդ հանքը հնարավոր է շահագործել շահագործող ընկերության հռչակված պարտավորությունների շրջանակում, այսինքն 100%-անոց էկոլոգիապես անվտանգ, դա կշահագործի, եթե հնարավոր չի, չի շահագործի, ես ասում եմ միջևես պետք է գնալ ճշմարտության հետևից։ Ինչ տպավորություն ստացաք, ոնց էր հանդիպումը։ Շատ հաճելի էր, շատ լավ։ Ունեիք ասելիք վարչապետին դուք ունեիք։ Շատ ասելիք կար, բայց երևի ժամանակը շատ սիրեր, հարցերը շատ էին։ Ինչ է կարծում, ինչ ակնկալիքներ կարելի է ունենալ այս փոփոխությունների հետ կապված, մի տարի անցել է արդեն։ Այո, դա հույս կա, հույսը շատ վառ է, ապա հույսը դառնում է համոզմամբ։ Այնուամենայնիվ գիտեք կա զգացում, որ կյանքը կտրուկ չի բարելավել եւ այլն։ Չի հասկանում ինձ, հասկանում եմ, բայց հույս առաջացա, որ չկար ինչերը։ Շատ հաճելի էր, իսկապես ամենառումով շատ խելացի անձնավորություն, շատ հիանալի վարչապետ։ Իհարկե ամեն ինչ մի տարի հնարավոր չի ստեղծել, փոխել, կարգի գցել, քանի որ 30 տարի աննկարագրելի ծեփել։ Կա այնուամենայնիվ մարդկանց զգացում, որ կյանքը կտրուկ չի բարելավել, թե մեծ էին ակնկալիքները, ինչ կասեիք այս մարդկանց։ Ես ասումա այդ ամենի ժամանակ պետք է առաջինը, ես չեմ կարծում, որ այդ Հայաստանի ամբողջ բնակչությունն է այդպես մտածում, այդպես մտածում է մի շատ փոքր հատված, ուղղված տարբեր տեսակի ուժերի կողմից, բայց դիտակից մարդիկ ու այն մարդիկ, ովքեր որ հենց սկզբից կանգնած են եղել հեղափոխության կողքին, հավատացել են այս արժեքներին, իրանք մինչև վերջ կանգնելու են այս ամեն ինչի կողքին, որովհետև մարդիկ սրան սպասել են 30 տարի, 20 տարի, ծարի մարդիկ սպասել են սրան։ Սիլիկոնյան հովտում վարչապետը եղավ NVIDIA խոշոր ընկերությունում, նաև այցելեց Synopsys, նա հետաքրքրված էր ինչպես է զարգացել այս ոլորտը, ինչ ճանապարհ է անցել եւ նաեւ փորձում էր մռնել, թե Հայաստանում ինչպես կարելի է կիրառել այս փորձը։ Երևի գիտեք, որ նախկինում էլ էին իշխանությունները խոսում IT ոլորտի առաջնայինության մասին, դա կարծես մոդայիկ ինչ-որ մի հայտարարություն էր դարձել, որը չէր ամրապնդվում կոնկրետ գործողություններով։ Այս պարագան տենց չի, այն, որ իշխանությունները հիմնեցին կառավարության կազմում բարձր տեխնոլոգիաների նախարարությունը, այն, որ առաջնայնություն համարվեց այս կարճատև այցի ընթացքում մեկ օր նվիրել Սիլիկոնային հովտին և այս այցելությանը, այն, որ վարչապետը համաձայնվել է և սիրով պետք է հանդիպի այստեղ աշխատող հայերի հետ, նաև այն, որ ստորագրվում են մի քանի համաձայնագրեր այս այցելության ընթացքում, ցույց է տալիս, որ սա ոչ թե խոսքեր են, այլ իսկականից վճռականություն է հնարավորինս մեծ շեշտադրում անել այս ոլորտում կառավարության գործունեության։ Վարչապետի խոսնակ Վլադիմիր Կարապետյանը քիչ առաջ Facebook-յան գրառմամբ տեղեկացրել է, որ Փաշինյանի աշխատանքային այցը Ամերիկայի Միացյալ Նահանգներ կատարվել է չարթերային չվերթով մասնավոր ընկերության միջոցով։ Իսկ այցին հատկացվող գումարը կարող է հասնել առավելագույնը 165 միլիոն դրամի։ Մեջբերեմ. Վարչապետի օրակարգը Միացյալ Նահանգներում խիստ հագեցած է, Լոս Անջելեսում կառավարության ղեկավարը մեկ օրում ունեցել է մեկ տասնյակից ավելի հանդիպում և միջոցառումներ, այնտեղից ուղևորվել է Սան Խոսե, Սիլիկոնյան հովիտ և կրկին ընդամենը մի քանի ժամում անցկացրել մի շարք հանդիպումներ ու բանակցություններ։ Այնուհետև վարչապետը մեկնելու է Նյու Յորք ներգրավելու ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նստաշրջանի աշխատանքներին։ Միաժամանակ հայտնում եմ, որ սեպտեմբերի 28-ին նախատեսված է Սինգապուրի վարչապետի պաշտոնական այցը Հայաստան, և կառավարության ղեկավարը խնդիր ունի մինչ այդ ժամանելու Երևան, գրել է Կարապետյանը և շարունակել, որ առանց հատուկ թռիչքի կազմակերպման վարչապետի աշխատանքային այցը Միացյալ Նահանգներ նման հագեցած գրաֆիկով և սեղմ ժամկետներում անհնար կլիներ կազմակերպել։ Վերադառնանք Հայկ Հարությունյանի ինքնասպանության թեմային։ Հարությունյանի մահվան մասին Facebook-յան գրառում է արել նախկին վարչապետ, Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը, նա գրել է մեջբերեմ. «Ես Հայկ Հարությունյանին բավականին լավ ճանաչում եմ, 6 ամիս աշխատել եմ իր հետ,
Ես որպես վարչապետ ինքը ներքին զորքերի նախարար 1999-ի լարված իրավիճակներից ելնելով Հայկ Հարությունյանի հետ շաբաթական երկու անգամ ծրագրված հանդիպել ենք պաշտոնապես ամեն հանդիպումը երկու ժամ տևողությամբ նրա տեսակը հաշվի առնելով քիչ հավանական եմ համարում ինքնասպանության վարկածը եթե անգամ այդպես է Հարությունյանի նման գաղութների վարչությունից սկսած ահռելի օպերատիվ աշխատանքի փորձ ունեցող հավասարակշռված ու պլանավորող մարդ ինքնասպանության դրդապատճառների մասին ձեռագիր վկայություն կթողներ ոչ մեկ օրինակով և ոչ մեկ հասցեում։ Փաստորեն մարտի 1-ի ողբերգությունը շարունակվում է 11 տարի անց, գրել է Արամ Սարգսյանը։ Միջազգային լրահոսին անդրադառնանք։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, թե այսօր ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի իր ելույթի թեման գլխավորապես լինելու է Իրանը։ Մենք այժմ հսկայական ճնշում են գործադրում իրանցիների վրա, ավելի մեծ ճնշում, քան նրանք տեսել են երբևէ, ասել է Թրամփը լրագրողներին, հավելելով, որ Իրանի հետ կապված շատ զարգացումներ կան, ավելին, քան լրատվամիջոցները գիտեն։ Հակառակորդները, որոնք փորձում են հարձակվել Իրանի վրա, վճռական հարկահարված կստանան և կպարտվեն, այսօր հայտարարել է Իսլամական Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, ելույթ ունենալով Իրանի խորհրդարանում գեներալը միաժամանակ պնդել է, որ Թեհրանը հարևանների հետ խնդիր չունի։ Մենք ընդգծում ենք տարածաշրջանի մեր հարևանների համար, մենք ձեր հանդեպ թշնամական վերաբերմունք չունենք։ Սաուդյան Արաբիան և Արաբական Էմիրությունները մահմեդական երկրներ են, որոնք ուղղակի մոլորության մեջ են, մենք հորդորում ենք նրանց վերադառնալ իսլամական ընտանիք, վերադառնալ բարեկամության և կանգնել Իրանի կողքին, հայտարարել է գեներալը։ Ազատությունը լուրերի այս թողարկմանը նախատեսել էր այսքանը։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին Ազատություն TV-ին, լուրերի թողարկմամբ ուղիղ եթերում կլինի նաև ժամը 16-ին։ Ցտեսություն։